Քայլ 4. Հավատա, որ կստանաս։ Մարկոս 11:23 և 24։ Որովհետև ճշմարիտ ասում եմ ձեզ, թե ով որ այս սարին ասի. «Վեր կաց ծովն ընկիր», և իր սրտում չերկմտի, բայց հավատա, թե ինչ որ ասում է կլինի նրան, կլինի, ինչ որ ասի։ Սրա համար ասում եմ ձեզ, թե ամեն ինչ որ աղոթք անելով խնդրեք, հավատացեք, թե կառնեք, կլինի ձեզ։ Մեկ այլ թարգմանության մեջ այս խոսքը գրված է. «Ինչ որ խնդրեք աղոթքի մեջ, հավատացեք, վստահեք, որ կտրվի ձեզ, և դուք կստանաք այն»։ Սա ավելի լավ հասկանալու համար մենք պետք է գիտակցենք, որ կա երկու տեսակի ճշմարտություն՝ զգայական գիտության ճշմարտություն և հայտնության ճշմարտություն։ Ոմանք կարծում են, որ ճշմարտությունն այն է, ինչը տեսանելի է ֆիզիկական աչքերով, բայց մենք չենք կարող տեսնել հոգևորը։ Այն ոչ շոշափելի է, ոչ էլ նյութական։ Այն ամենն, ինչի կարիքը ունենք, տրված է մեզ հոգևոր աշխարհում։ Օրհնյալ է Աստված և մեր Տեր Հիսուս Քրիստոսի Հայրը, որ մեզ օրհնեց ամեն հոգևոր օրհնությունով երկնավոր բաներում Քրիստոսի։